երեկո բոլորին, ձեզանից շատերին չեն ճանաչում, և չգիտեմ գուցե դա այդքան էլ վատ չէ, ես Արեգան եմ Արցախից, ես ապրել եմ ամենապարզ ու հասարակ կյանքով, ծնվել եմ ամենապարզ ու հասարակ ընտանիքում, ու ամբողջ կյանքում միշտ ասում էի, որ միակ բանը, որ ինձ կարող է փողոց հանել, դա Արցախն է, ու այդպես էլ եղավ, 2020 թվականի նոյեմբերի 10-ին ես իջել եմ փողոց, արդարության փնտրտուքների մեջ, ճշմարտության հաղթանակի համար, և մինչ այսօր ես փողոցում եմ, որովհետև արդարությունը դեռ չի հաղթել, բայց ես հավատում եմ արդարության հաղթանակին։ Ես շարունակելու եմ իմ պայքարը, քանի դեռ հույս, ուժ ու հավատս ուժեղ եմ։ Վստահաբար շատ եք լսել տարբեր քաղաքական թեմաներով վերլուծություններ, ելույթներ, լինելով թուրքագետ, դիվանագետ, այնուամենայնիվ ես այսօր որոշել եմ ձեզ հետ խոսել շատ անգեղծ ակռո արցախցիներ։ Վեր ես ասում պայքարելը, որ մինչև վերջ, քանի դեռ ուժոնիմ, դա նշանակում չի, վեր ես միշտ շատ ուժեղում իլել։ Ես էլ ձեզ նման շատ շատերի նման անցած տարի սեպտեմբերից հենը մլետ տապալված, մին ֆիզիկական մարմինը այլ քինյալիս կյալիս։ Ես էլ ձեզ նման շատ շատերի նման ասամ, ես Արցախս կուրցրալ, ընտրանից հետո ինչ պայքար, էլ պայքարս ինչի մաստոն է։ Ես որ պասամ պայքարը սկսվալ ասալում խե են վաղտը վեր Արցախը շկրդերիս ռաջին մրնելիս այլ է, աչակցության ծերքալ այլ խնդրելիս, վեր Արցախի վաղը ծավից տնքալիս այլ այլ ու ճակ տալիս այլ է, խե են վաղտը չի լալ ես շարժումա։ Անտարբեր են էլ այլ որոշտի, ուրյանց առորյայավ ապրես, ես գիմ չում հունչ չում գիշվել այդ վաղթը, բայց երբ անմնացորդ ու մինչև վերջին բջիջը ծպարվում ես, ամենի սկսում ես վերայ մաստավորել, և բոլոր իմ այն վերոնշյալ հարցերը բայց ստանում են այդ պատասխանները։ Այո, մենք կորցրել ենք Արցախը։ Եվ դրա վառ վկայություն այն է, որ վաղվա տոնը մենք տոնում ենք Արցախից հեռու։ Բայց ես հրաժարվում եմ, և հազար անգամ հրաժարվում եմ ունցունել, որ մենք անվերադարձ ենք կորցրել Արցախը։ Ինչպես Բագրատ Սրբազանն է իր գրքում նշում, որ դեպի Շուշի տանող ճանապարը զոհաբերության և վրեժի մասին է, սովորաբար ասում են, որ ատելությունից ու սիրուց ավելի ուժեղ զգացողություններ չկան։ Ես կավելացնեմ, որ կա էլ ավելի ուժեղ զգացմունք։ Դա սիրո և ատելության միախար նուրդն է, որը կոչվում է վրեժ։ Եկեք միասին անգեղծ լինենք, հա։ Մենք ազգովի չենք սկացել Արցախի կորուստը ու այն ինչ-որ մեզ հետ կատարվել եմ։ Անհատապես այո, փլվել ենք, տապալվել ենք, բայց ազգովի չենք սկացել։ Ու ես համոզված եմ, քանի դեռ մենք ազգովի չենք ողբացել ու չենք վերապրել այն ամեն ինչ, որ մենք տեսել ենք, այն ամեն ինչ, որ մենք ականատես ենք եղել, մենք Արցախ չենք կարողանալու վերադառնալ, և Շուշիի ճանապարհը շատ ավելի քարքարոտ է լինելու, և ես սպասում եմ այդ օրվան, որ մենք ազգովի կսկանք, կվերապրենք ու կվերածնվենք։ Ինչպես ես չեմ խելագարվել անցած տարվա սեպտեմբերին։ Այո, ես նայում է իմ կողքը մարդիկ կային, որ անտարբեր էին իմ ցավի հանդեպ։ Բայց,
Ես տեսնում էի 13,000-ավոր մարդկանց, ովքեր իմ ցավը անձնական, ընտանեկան, իմ կյանքի ցավը իրենցն էին համարում, չէ՞ որ ի վերջո Արցախը բոլորինս է, եւ իրենք դա զգում էին եւ իրենցն էին համարում Արցախը ու սկում էին ինձ նման, ինձ Արցախի ցավը ու Արցախի կորուստը։ Ես այստեղից ուզում եմ նրանց բոլորին շնորհակալություն հայտնել, մարտական ընկերներ ջան, ում հետ ես եղել եմ բոլոր կառավարական շենքերի դիմաց, ում հետ ես ճանապարհ եմ փակել, փողոց եմ փակել։ Դուք ասելու եք, իզուր ես աշու շնորհակալություն, ես գիտեմ, բայց չէ, ես ձեր շնորհիվ եմ, որ չեմ խելագարվել, որովհետև գիտեմ, որ դուք կաք մեր կողքին, արցախցիների կողքին։ Անհերքելի փաստ է այլևս, որ մենք ապրում ենք մի բռնապետության վերածված Հայաստանում։ Եվ հենց այս նույն բռնապետը, որը դժոխքի միջով անցած ժողովրդին անվանում է Միծինգի Մածերյան, ուզում է էլ ավելի վատ բան անել, ուզում է մեզ վերածել աչակցության Մածերյալի։ Ոչ, եւ հազար անգամ ոչ, ես հրաժարվում եմ հավատալ, որ տասնամյակներով, հազարամյակներով իրենց հողին կառչած մաքարած ժողովուրդը, որը այսօր այո ունի բազմաթիվ սոցիալական խնդիրներ, բազմաթիվ, այսօր նան հուզում է միայն ու միայն մի այսօրվա օրվա հարցը, ես հրաժարվում եմ հավատալ, որ կրո արցախցին այսօր պատասխանատվության չի ուզում ենթարկեցնել իրեն հայրենազրկողին եւ պատվազրկողին, ես հրաժարվում եմ դրան հավատալ։ Արցախցիներ, ի՞նչ է մեզ հետ պատահել ի վերջո, եկեք իզինքներս մեզ հվակինք, մեջքներս ուղինք, չէ՞ որ մենք Արցախը հաղթանակած, Արցախը վերազատագրած ժողովրդի սերունդն ենք եւ հենց այդ սերունդներն ենք։ Ինչքան էլ մեզ ուզեն փորձել հակարակում համոզել, խեղճացնել, ասել, որ թույլ ենք, անօգնական ենք, ես չեմ հավատում, ու գիտեմ, որ դուք էլ ինձպես չեք հավատում դրան։ Ես չեմ հավատում, որ դուք ինչպես նույնպես կարող եք այսպես պարզապես շարունակել կյանքը ապրել ու չխելագարվել, երբ Հարութը, Երվանդը, Հայկը, Գորիկը, Վահեն, Դավիթը եւ հազարավոր այլ տղաներ բռնել են հավերժության ճամփան։ Ես չեմ պատկերացնում, որ մենք կարող ենք պարզապես հաշվել այդ իրողության հետ եւ ասել՝ դա եղածը շարունակում ենք ապրել, երբ որ այդ տղաների խոքիները դեռ սավառնում են Արցախում եւ մենք թողել ենք նրանց, որ պահեն Արցախը, մինչեւ որ մենք վերադառնանք, իսկ մենք վերադառնալու ենք։ Ես որպես արցախցի իմ անձնական, իմ խղճի համար ծանր բեր եւ խայտառակություն եմ համարում այն, որ այսօր Բաքվի բանտում են գտնվում Արցախի ռազմաքաղաքական էլիտան, եւ առավել մեծ ցավ եմ ապրում, որ այսօրվա Հայաստանում իշխող վարչախմբին էլ ավելի է ձեռնտու, որ նրանք գտնվեն այնտեղ, եւ դա ես պատասխանատվությամբ հայտարարում եմ, որովհետեւ կան բազմաթիվ անհերքելի փաստեր, որ նրանք ոչ մի քայլ չեն ձեռնարկում, որ մեր ղեկավարները արցախցիներ, մենք ինքներս այդ տարիներ ապրել եք իրանց հետ մեկտեղ, լավն ենք տեսել, վատն ենք տեսել, բայց դա ոչ այլ ինչ է, եթե ոչ ցեղասպանության շարունակություն, որը տեղի ունեցե 15 թվականի ապրիլի 24-ին։ Դա մեր անձնական, արցախցիներ, մեր անձնական խայտարակությունն է, եւ մենք չենք կարող դրա հետ հաշտ լինել։ Լքտիաբար եւ անամոթաբար հայտարարում են, թե արցախցիները չեն կրվել, փախել են։ 9 ամիս սոված, ծարավ, շրջապատման մեջ գտնվող արցախցին կրվել է ոչ միայն վերջին փամփուշտը եւ զենքը վայր է դրել, ոչ թե այն ժամանակ, երբ որ հարվածը արչելից էր Թուրքից, այլ երբ որ թիկունքից էր մայր Հայաստանից, երբ որ Հայաստանի վարչախումբը հայտարարել է, որ Հայաստանը չի պատրաստվում միջամտել, այդ ժամանակ վերջին շունչը փչող Արցախը մնաց մենակ, լքված բոլորի կողմից։ Մենք մայր Հայաստանում ենք այսօր, սիրելի կրո արցախցիներ,
Ես ձեզ կռող եմ ասում, ես ինքսել եմ այդպես ինձ համարում, որովհետև մենք չկոտրվող ենք։ Մենք Մայր Հայաստանում ենք, մեր հայրենիքում։ Գիտեմ, շատ լավ գիտեմ, ինչքան խոցելի եք այսօր։ Ես էլ ձեզ հետ նույնպես շատ իրախավորված։ Հիմա ես այստեղից ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել, որ մենք արցախցիներս այստեղ ոչ թե հյուրեր ենք, այլ հենց Հայաստանի Հանրապետության տերն ու տիրակալն ենք լրիովին, ինչպես էլ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Այո, հենց այդպես, տերն ու տիրակալը, բայց ինչպես հայկական, քրիստոնեական ընտանիքում եք բնորոշ, տերն ու տիրակալը պետք է պատասխանատվություն կրի իր ընտանիքի անվտանգության, առողջության, մաքրության, ամեն ինչի համար, եւ մենք պատրաստ ենք այդ պատասխանատվությունը վերցնել, որովհետեւ մենք ենք նույն ձև այս երկրի տերերը։ Գիտեք, երբ ես սկսել եմ իմ պայքարը դեռ 20 թվականին, իմ որդին իմ սրտի տակ էր։ Հիմա նա արդեն վազվզում է, բլբլում է, ասում է, մամա, ես քեզ սիրում եմ, Արցախ, Արցախ եք գրում, բայց դեռ մաման փողոցում է, մաման դեռ արդարության փտրտուկների մեջ է։ Ասեմ ավելին, սրբազան պայքարի հենց առաջին իսկ օրվանից իմ երկրորդ որդին է իմ սրտի տակ, բայց դա ինձ չի խանգարում, այլ ավին, ինձ ավելի է ուժեղ արցնում, որ ես լինեմ Բաղրամյանում, ԱԿՆ-ի, ՆԿՆ-ի, դատախազության, փողոցներում, խաչմերուկներում, որովհետև ես իմ ու իմ որդիների ապագան այստեղ եմ տեսնում, և պայքարելու եմ, որ իմ ազգային, հայկական իշխանությունը լինի Հայաստանի իշխանության գլխին։ Ես կողքից նայելով ինձ կասեն գժվելը ինչ է, կողքից երբ այդպես էլ կմտածեն։ Եվ ես ասում եմ, այո, գժվել եմ, և ինչպես չգժվեմ, երբ իմ հարևանը իր որդուն դեռ նոր հողին հանձնած, հողը դեռ տաք, ստիպված է եղել բռնել գաղթի ճամփան։ Ինչպես չգժվել, երբ հազարավոր տղաներ իրենց կյանքն են զոհել և ոչ մեր դրա համար պատասխանատվություն չի կրել։ Ավելին, շարունակում են հանգիստ ապրել և անգամ իշխել մեզ, այո, գժվել եմ, և շարունակելու եմ իմ պայքարը, քանի դեռ նրանք պատասխանատվության չեն ենթարկվել, սկզբից մինչև վերջ, մեծից մինչև փոքր։ Չէ, ես պիտի շատ հստակ ու ազնիվ նայեմ իմ տղաների աչքերին։ Սրբազան հայրը իր խոսքում հաճախ նշում է. Մի վախեցեք, մի վախեցեք ոչնչից։ Ես ձգտում եմ չվախենալ, անկեղծ սրբազան հայրը, ձգտում եմ չվախենալ։ Բայց, ինչպես խոսքի սկզբում եմ ասել, ձգտելու եմ լինել առավելագույնս անկեղծ։ Արցախցիների մեծ մասը, այդ թվում նաև ես, վախենում ենք։ Շատերը կմտածեն երևի պատերազմից։ Չէ, պատերազմից այլևս չենք վախենում։ Ասեմ ինչից ենք վախենում։ Վախենում ենք, որ մենք կմեռնենք առանց Արցախը տեսնելու, որ մեզ հողին կհանձնեն, այդ թվում նաև ինձ կհանձնեն, ոչ իմ հայրական գերեզմանին, ոչ իմ ապու պապերի, տատու պապերի, իմ գերդաստանի գերեզմանի կողքին։ Ես վախենում եմ, որ ես իմ հոգին արցախյան հողում չեմ ավանդելու։ Ես վախենում եմ, որ գիտեմ, որ արցախցիների մեծ ամասնությունը հենց դրա համար է վախենում, որ ասում են գոնե մեռնենք ու տանեն մեզ Արցախ։ Բայց ես չեմ պատրաստվում ամբողջ կյանքս վախենալով ապրել, չեմ պատրաստվում, ու գիտեմ, որ դուք էլ ինձպես չեք պատրաստվում, և դրա համար այսօր այստեղ եք։ Ես ինձ համարում եմ այս
ազգային, ազատագրական պայքարի մարտիկը, ուժեղ հավատով, հաստատական քայլերով առաջ եմ շարժվելու դեպի ազատագրված Հայաստան և Արցախ։ Շնորհակալություն։